Ողջույն, այս եկեղեցու հետ կապված հարցը ես անդադ խոսվում է ու շատերն են խոսում, տարբեր ձևաչափերով են խոսում, տարբեր հիմնավորումներ են փորձում բերել, բայց տպավորությունն եմ, որ ինչ-որ մարդկանց համար հասկանալի չի ինչա տեղի ունենում ու մտածում եմ գուցե մի տարբերակ էլ փորձենք բացատրելու, որովհետև սա իսկապես կարևոր է։ Տեսեք, մարդիկ կան, որոնք չեն կարողանում հասկանալ, որ այն գործողությունները, որոնք իրականացնում է Նիկոլ Փաշինյանը, դրանք հակասահմանադրական են, դրանք կոնվենցիաներին հակասող են, դրանք քրեական օրենսգրքով արգելված են եւ հետեւաբար քրեորեն պատժելի են։ Այսինքն սա մի բլոկն է, սա իրավական բլոկն է այդ process-ի։ Այսինքն դա ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ այն մարդիկ, ում ներքաշում այս process-ի մեջ Նիկոլ Փաշինյանը, ստիպելով կամ համոզելով գալ մասնակից լինել ինչ-որ process-ների, գալ խանգարել եկեղեցիների արարողությունների, միջամտել կրոնական կազմակերպության ներքին աշխատանքներին, այս բոլոր process-ների մեջ ներգրաված մարդիկ հանցակից են դառնում Նիկոլ Փաշինյանին։ Լավ, ասենք դուք բոլորդ խորապես անտարբեր եք գործող օրենսդրությանը, անտարբեր եք եւ արհամարում եք սահմանադրությունը, չգիտեմ ինչ, կոնվենցիաների վրա տենց, քրեական օրենսգրքի սենց ու քանի կանիկոլը դուք ձեզ պաշտպանված եք զգում, բայց այդտեղ մի ուրիշ հարց էլ կա, հասկանում եք։ Տեսեք, հայ առաքելական եկեղեցու հետ կապված գուցե լավ չեք կարողանում բացատրել, բայց կա հետևյալ փաստը։ Ուրեմն 2026 տարի առաջ երկիր մոլորակ է գալիս Աստծո որդին, ասել է թե Քրիստոսը։ Քրիստոս ինչ-որ ժամանակ հետո որոշում է տարածել, քարոզել իր մտքերը, գաղափարները, հավատն է տարածում ու ամբողջ մոլորակից ընտրում է ընդամենը 12 հոգի, որոնք դառնում են իր աշակերտները, կամ այլ կերպ ասում են առաքյալները, այս առաքյալներին սովորացնում է ինչ-որ ժամանակ, հետո ասում է դե գնացեք ու տարածեք։ Այս առաքյալները ասել է թե Աստծո որդու աշակերտները, առաջի ձեռի կրողները։ Այս աշակերտներից 12-ից 2 հոգի գալիս են Հայաստան ու բերում են մտքերը, գաղափարները եւ այդ ժամանակվանից է որ որոշ կանոնակարգեր, որոշ առանձնահատկություններ հայ առաքելական եկեղեցու հենց առաջի օրվանից են դրել։ Ես կասեի ճնշող մեծամասնությունը երևի։ Շատ չնչին բաներ է, մենք այն քիչ եկեղեցիներից ենք, որոնք ինչ որ փոփոխություններ էին գնաց։ Հիմա ես ուզում եմ որ մեր ժողովուրդը հասկանա, մենք Աստծո որդու աշակերտների կողմից հիմնադրված եկեղեցին ենք, դուք հասկանում եք մասշտաբը, դուք հասկանում եք քաղաքակրթական առումով այս ինչ է նշանակում։ Ու այդ կանոնակարգերը այսպես աշխատել են անհիշելի ժամանակներից, թվաբանությունը արդեն արեցինք, աշխատել են 2000 տարի, մի քիչ լավ, 1900 տարի եւ ընդամենը 1700 տարին այդ մասից, որոնք որպես պետական կրոն ենք մենք ընդունել եւ շատ լավ ենք ու ճիշտ ենք կարևոր ընդունել ենք։ Օй Աստված ջան։ Եվ եկեղեցին առաջնորդվել է անհիշելի ժամանակներից այդ նույն կանոնակարգերով եւ խնդիրները մեր եկեղեցու հետապնդումները շատ դեպքերում կապված են եղել հենց նրա հետ, որ մեր եկեղեցին չի ուզել դառնա, հրաժարվել են շատ յուրահատկություններից, որոնց կրողն ու պահապանն է նորից ուշադրություն Աստծո որդու կողմից ստեղծված եկեղեցու, հասկանում եք մեր վրա դրած միսիան, ես չեմ կարողանում հասկանալ։ Հիմա եկել է մի հոգի, մի մարդ, լավ, որը եկել ասում է, որ ես փոխելու եմ այդ օրենքները, որովհետև դրանք այդքան էլ ճիշտ չեն, ասում եմ, ես գտնում եմ, որ այդտեղ փոփոխության կարիք կա։ Դուք հասկանում եք ինչի կրողն ենք մենք ու ինչը փոխելու առաջարկ անում ով ու դրան էլ միացնում է ինչ-որ մի զորք մարդու է միացնում, որոնց համոզում է, որ տենց լուրջ էլ է, եկեք գնանք, ասում է, այս փաստաթղթերը, ես այս թուղթը գրել եմ, եկեք գնանք, ասում է, մի հատ նայենք, տեսնենք, այս ինչն ենք մենք փոխում, ես արդեն որոշել եմ, ու ինչ-որ մարդկանց բերում է, միացնում է այս process-ին, որ դուք լավ Աստծուց էլ չեք վախենում, լավ հասկացանք, օրենքներից չեք վախենում, հասկացանք, Աստծուց չեք վախենում,
մի ուրիշ խնդիր էլ կա այստեղ, հա, այս process-ներին բերում մասնակից հա դարձնում, իբր լեգիտիմացնում է ներգրավելով հոգևորականների, որոնք այն մերոնը, որով որ էլի այն անհիշելի ժամանակներից կրող ու պահապանն ենք մենք, հասկանում եք, այդ մերոնը ուրացողներին բերում է իր կողքը կանգնացնում է, մտամ այդ process-ն էլ արդարացված է։ Ժորժյան, այս մարդկանց միրոնը ուրանալու պատճառ կարա լինի մենակ այն, որ դու ընդհանրապես արժեք, ոչ մի արժեք չես կրում, կամ դու գործել ես մեղքեր, որոնք քո դիմացը դրել են, ասել են ընկեր ջան, մի խոսքով կգաս մեր հետ կաշխատես, թե չէ այս մեղքերդ կհրապարակենք։ Հիմա այս մարդիկ, որոնք որ ուրացել են Միրոնը, որոնք որ մեղքեր են գործել, որոնք որ չեն կարողացել զղջալ իրանց մեղքերի համար, որոնք այնքան խիզախություն, վերջապես ասեն, քանի հոգի այնտեղ տղամարդ են, մեկի մեջ տղամարդկություն չի եղել, գա կանգնի ասի, Ժորժ ջան, կներեք, մեղավոր եմ եղել, սխալ եմ արել, ներողություն եմ խնդրում, կաթողիկոսին չեմ սիրում, բայց ձեզանից ներողություն եմ խնդրում, ինձ շանտաժով բերեք, մցրել են ստեղ, մեկը չեղավ այդքանի մեջ, բա սաղը կամ Միրոն ուրացող եք, կամ Ժորժ բան եք, չգիտեմ, մեղքերի մեջ այնքան թաղված եք, որ ձեզ կարելի է բերել, հասցնել այս դռանը, որ դուք ուրանակ ինչի հիմնադիր եղել է Աստված, հասկանու եք, Աստված Աստծո որդին, ես չգիտեմ, ես չեմ կարողացա բացատրեմ, թե չէ։ Մի խոսքով այս ամբողջ process-ին կարևոր մեսիջը հետևյալն է, մի քիչ երկար ստացվեց, բայց ոչինչ։ Մի կողմից Նիկոլ Փաշինյան իր գործողություններով ձեզ դարձնում է քրեական օրենսգրքով արգելված գործողությունների դատապարտելի, քրեորեն դատապարտելի գործերի հանցակից է սարքում իրան, ձեզ բոլորիդ։ Մյուս կողմից էլ ինքը ձեզ հանցակից է դարձնում, չգիտեմ, աստվածային ինչ-որ ծրագրերի, պլանների, եկեղեցու, հասկանում եք։ Դուք ուզում եմ հասկանամ, այն մարդիկ, ովքեր որ իսկապես ինքնակամ, գիտակցված, իրենց ցանկությունով, իրենց կամքին հակառակ չէ, հենց իրենց գիտակցումով, ցանկությունով գնում եք, կանգնում եք Նիկոլ Փաշինյանի կողքին այս եկեղեցու դեմ ուղղված process-ում։ Ինչ եք շահում դուք։ Ուզում եմ հասկանամ ձեր կյանքում ինչն է փոխվելու, եթե դուք խախտեցիք սահմանադրությունն ու օրենքները, եթե դուք Աստծո որդու հիմնած եկեղեցու դեմ գործողություններ իրականացրեցիք։ Ու մի ասեք, որ դուք կաթողիկոսի դեմ եք գնալու։ Կաթողիկոսները ժամանակավոր են, հասկանում եք։ Ցավոք սրտի լավ կաթողիկոսներն են ժամանակավոր։ Բարեբախտաբար վատ կաթողիկոսներն են ժամանակավոր։ Դուք կազմաքանդում եք ամեն բան, հանուն ձեր շեֆի կապրիզների։ Լավ եղեք։